Ik kijk gelijk waar ik aan moet laten zien. De sanctie. Je hebt zelf niet die haat, je hoort niet die daar die niet worden gesnapt. Meer Jean Poutjean. Hier zijn jullie ja gaan naast maar. Waarom zijn jullie ja gaan naast maar? Ուտարին սկսվեց։ Ճրճրան հույսերով ու երազանքներով լիքը բաժակներով սկսվեց։ Հետո իրականությունն եկավ, ու բաժակներից հատ-հատ դուրս շպրտեց այդ երազանքները։ Այս տարի լրիվ մառախուղի նման էր։ Դու նայում էիր դիմացդ, բայց չէիր տեսնում, ու չգիտեիր Միքայելավել դնելու դեպքում կետին ա լինելու թե փոս։ Փետրվարի վերջն էր, որ վիրուսը մեր դրանն էլ չոքեց, ինչպես կասեր դասականը։ Ամեն ինչ ոտքից գլուխ շուռ եկավ։ Կյանքն օնլայն դարձավ, օֆլայնն էլ արդեն մի մեծ ճոխություն։ Երբեք դրական բառն այսքան բացասական իմաստ չէր ունեցել, ինչքան այս տարի։ Մարդկանց սարքեց ուղանկյուն արարածներ, ու արդեն անկարևոր դարձավ մեր չախ կամ նիհար, բոյով կամ կոլոտ լինելը։ Զումը բոլորիս միջափի ու ձևի դարձրեց, կտրտվող ձեներով։ Ես էլ մնացի մենակ, իմ սիրած երգի ու դրա հետ կապված հիշողությունների հետ։ Այս տարվա թրենդը դիմակ գրելը դարձավ։ Այնքան անտեսանելի դիմակներ ենք դրել, որ թվում էր պիտի սովորական լիներ այս մի դիմակի դնելն էլ։ Բայց արի ուտես, որ չէ, այս ձեռք չէր տալիս, այս երևացող էր։ Ոնց որ մարդիկ ու կենթանիները տեղերով փոխված լինեին։ Կարանտինի ժամանակ եսից ձուկ էի զգում ակվարիումում, որը ոչ մի կերպ չէր կարող դուրս գալ դրանից։ Բայց հանուն արդարության պիտի ասեմ, որ ամեն դեպքում մի տարբերություն կար։ Օրական 3 անգամ էին ինձ հաց տալիս, ի տարբերություն զկանս, իրեն մի անգամ էի կերակրում։ Հաստորեն բախտավոր եմ։ Իմ ակվարիումն ուներ 43 ոտնաչափ լայնություն ու 24 ոտնաչափ երկարություն։ Հաշվել եմ, ու չեմ բացարձակ շեի ձանձրանում։ Հայ, միջայլոց, ես համար 627 ակվարիումում էի մնում, իմ ծննդյան թվերն են, թե որ զուգատիպությամբ, այդ մենակ ես ու Աստված գիտենք։ Ամբողջ ամառ մի ցանկություն ունեի, թքեի ամեն ինչի վրա ու գնայի հեռվաշեն, ուր կյանքն առանց դիմակի կլիներ, մարդիկ գոյուչապ կունենային, ուր գրկելն ու համբուրվելն առանց 2 մետր սոցիալական հեռավորության կլիներ, օդն էլ ձրի։ Աշնան սկիզբ արդեն թվում էր, թե կյանքի աննորմալությունը նորմալացել էր ու հարմարվել էինք։
Ու հենց այն պահին, երբ համարձակվեցի մտածել, որ արդեն լույսին ենք հասնում, պարզվեց է սողակի սկիզբն էր։ Պատերազմը սկսվեց։ Այսօր սեպտեմբերի 27-ի վաղարաբոթյան Կոպտակույնս խախտելու միջազգային մարդասիրական իրավունքի գործող նորմերն ու հակամարտության լուծման խաղաղ բանակցային գործընթացի տրամաբանությունը, ադրբեջանական զինված ուժերը հրթիռատակային և ավիացիոն միջոցների կիրառմամբ հարձակման են անցել արցախ-ադրբեջանական ուժերի շփման գծի ողջ երկայնքում։ Լինում ա չէ, որ վատ տրամադրությամբ գնում ես քնելու ու մղձավաժներ ես տեսնում երազում։ Անընդհատ ուզում ես աչքերդ բացես, բայց չի ստացում։ Ոնց որ ինչ-որ մեկը դիտմամբ սոսնձած լինի։ Մոտս հենց այդ տպավորությունն էր։ Սկսեցի հետհաշվարկը, մինչև տարին կպրծներ։ Օրերը մենակ օրացույցի վրա էին փոխվում, բայց իրականությունում դրանք նույնն էին։ Սկզբում անսովոր էր, բայց հետո այդ անսովորին էլ հարմարվեցինք։ Մենք պատերազմին հարմարվեցինք ու սկսեցինք դրա հետ ապրել։ Ուրիշ ժամանակ կասեի, որ այս նախադասությունը ֆանտաստիկայի ժանրից է, բայց հենց այդ ժամանակ հասկացա, որ մարդիկ սարսափելի արարածներ են։ Հարմարվում են ցավին, հարմարվում են կորստին, մահվանը, ամեն ինչին։ Այդ ամեն մի օրում նույն զգացումը կար։ Դու ապրում ես ուրիշի չապրելու հաշույն։ Աչոր չափի թուղթն ու վրան սևով խզբզած տառերը որոշեցին պատերազմի ավարտման օրը։ Որոշեցին, թե հազարավոր մարդկանց ճակատագրերը որ ուղղությամբ պիտի գնան։ Դες ինչքան մարդ անթամալույծ է դառնալու, ինչքան 1500 հոգի մենակ է դա։ Բա մնացած զոհվածները միչե այդքան հաշվում են, հաշվում հալա նորից են վերում, նորից են այդ բանը ավելացնում։ Այդ ամեն մեկի զոհվելը, ամեն մի կնոջ համար ոնց որ իր հարազատ երեխան էլի, ամեն զոհի համար ողորմ են տանջում։ Այդ ավիճակը։ Ամուսինները, գերակմանները, մեր հարազատների, եղբայրս, գերեզմանները, հորս, մորս, առաջնյակ երեխայիս, բոլոր երեխաները, շենքի դիմացը հետև ապակիները թափված, թաթե ջիվի կոտրատված։ Կոտրած հայերին եկա, պատերին սվաղները շատ բան կա, ոչ չէ։ Կապրենք, կնորոք ենք, ինչ անենք։ Հաղջուզների լաբան կա, ծանտանում հաղջուզների։ Հերնեք թե այս նոր տարին, վերջ տարային ծավերին, չարը կորչեր ու բարին, ունդն է մեր սրտերին, չարը կորչեր ու բարին, ունդն է մեր սրտերին, հերնեք թե այս նոր տարին, ազատ չեն չեր… Երանի սև լենթերի փոխարեն նոր տարվա զարդարանքներ լինեն մենակ։ Երանի ռումբերի ձեների փոխարեն մենակ սայլուտի ձեներ լինեն։ Ու կապ չունի, որ դրանք տանել չեմ կարողանում։ Մի շաբաթ էր մնացել նոր տարուն, ու ես իմ քաղաքից 260 կիլոմետր հյուսիս էի, Թիֆլիսում։ Մի ուրիշ իրականություն ու լույսեր կային, ուր նոր տարի կար, դրսում։
բայց ես դուրը փակում էի նոր տարին պրծնում էր։ Ու դրա մասին միակ հիշեցնողը բլինչիկի լիստերն ու տոնածառի լույսերն էին։ Մի բան ասեմ, ես հետ հաշվարկին ոչ ես եմ հավատացել ոչ էլ ինպես շատերը։ Ուղղակի սենց ապրելն ավելի հեշտ էր, ուղղակի հույսով ապրելն էր ավելի հեշտ։ Դե հա, հերու էի, բայց հո իմ բաժին Հայաստանը հետս բերել էի։ Իրեն վերցրի ու տարա Ռուսթավելի, որ միասին նայենք աշխարհի ամենատափակ ու անիմաստ բանի, սալյուտին։ Ուրախություններ, բայց այդ սալյուտն այնքան ուրիշ էր թվում այս տարի։ Տեսնես 2021-ն ինչ ա բերել։ Շարունակություն թե